ՀՊ-ականների հավաքվելը, մենք հասկանում ենք, չէ՞, դե գաղափար չկա, այսինքն իրանք այդպես գաղափարի շուրջ են հավաքվել, կամ իրանց շահի շուրջ են հավաքվել, կամ վախից են այդտեղ հավաքվել, հա, վախում են, որ դից դուրս գան, բան, եւ այդ երկու տարբերակն է, ուրիշ երրորդ տարբերակ չկա։ Ես չեմ պատկերացնում մի հատ ԿՊ-ականի, մի թեկուզ ԿՊ-ական պատգամավորի, որը այնքան է հավանել Նիկոլ Փաշինյանի գոյություն չունեցող գաղափարախոսությունը, այնքան է հավանել այդ կրթվել ենք նորաձև են, ես իմ այնտեղ այդ հեծանիվը, չգիտեմ, այդ բաները, գնացել ասում է ես պետք է Նիկոլ Փաշինյանի հետևորդը լինեմ, էլի։ Դες բան չկա։ Հիմա շահի առումով կարելի է այդ մարդկանց հետ նստել նորմալ պայմանավորվել իրանց շահերի հետ կապված համադրել երկրի շահերի հետ։ Վախի դեպքում, եթե վախն է իրանց ընդ միավորում, այդ վախի ծանրության կենտրոնը բերենք մեր կողմ։ Եթե իրանք այսօր Նիկոլից են վախում, որովհետև վախենալու ուրիշ բան չկա հրապարակում, հասկանում եք։ Եթե մենք դառնանք վախենալու փողոցը, հələ տեսնեմ ումից շատ կա, ումից շատ վախենան, այդ Այ հիմա ես ուզում եմ այսպես ասած վերցնել Նարեկի, ինչ կա, դա հո բարձրագույն մաթեմատիկա չի։ Ընդդիմությունը, կներես, ներողություն եմ խնդրում Տիկին Զորաբյան, ընդդիմությունը իր անգործությունը փորձում է արդարացնի, գցի այն վաղ ժողովրդի վրա են գցի, որ ժողովուրդը չի ելնում, ասում ՔՊ-ն չի քվեարկի։ Այ ձեր ցավը տանում, դուք ՔՊ-ի մամուլի խոսնակը չեք։ Հələ ՔՊ-ն հայտարարություն չի արել, կարող է հայտարարություն անում, ասում քվեարկում ենք, եք դուք ՔՊ-ի փոխարեն հելում հայտարարում, որ ՔՊ-ն չի քվեարկի,